ta dar kan hamakarkum e korrumpatsvats e bats ez ուզում եմ ասեմ որ այդտեղ կոռուպցիայի մասին խոսալով ես չեմ խոսում այն փող տալը ես խոսում նաև այդ քրարչակ այդ հերոսային իրավունքի մասին եւ որ զանգում են ու ասում են հետո դու նրա ձեռքը չես կարող բռնել եւ նրան ասել այս մեկը բա ինչու ես արել որտեղ նա արդեն այդ ինդուլգենցիան ստացել է իշխանություններից 2008 թվականի մարտի 1-ից հետո հարուցված հարյուրավոր գործերից նախաքննության փուլում կարճվել է ընդամենը 12-ը։ Դատարաններում քննվել է 130 անձանց վերաբերող 118 գործ։ Արդարացման վճիռներ կայացվել են 10 գործում։ Իշխանություններն այս ամենն արել են սեփական երկրի քաղաքացիներին հպատակեցնելու համար։ Ցանկացած բան, որ ընդդիմանում է եւ չի մտնում այն իրենց պատկերացրած նորմերի շրջանակների մեջ խեղդվում է հենց սաղմում, որով եւ մյուսներին հստակ պատգամ է հասցում, որ չի կարելի, չպետք է տարբերվես։ Հանդիմադիր շարժումը զսպելու համար հարյուրավոր մարդկանց ազատազրկելը բավարար չէր։ Հարկավոր էր բանտի վերածել ամբողջ երկիրը, արգելելով այնպիսի տարրական իրավունքներ, որպիսիք ամրագրված են սահմանադրությամբ։ Հանգիստ քայլում էինք մեր համար։ Ընկերուհի սա, ես չեմ հասկանում, ի՞նչ է կատարվում։ Հենց ինձ մեր փողոցով քայլելու իրավունք չունի։ Դավ լսի, միլիցիա բռնեցի վարժին տանը, մենք հյուսիսային փողոցայում քայլում էինք։ Ես ինչ բան է, Իսուս Քրիստոս։ Արո։ Իրավ։ Դիցաստեք։ Դա գնա նստի ցնակ որպես բացի։ Ռեկրիտեք նստում եք այս ասի։ Բան մա բարքո։ Ենկո։ Դիքի չենկոմ գնա։ Ամո ձեզ։ Ամո ձեզ։ Ամո քելա, շողովրդին ասում։ Ինչ են ասել իրան, ասում են երեք ուտենոլն են գցելու, որ մանգաս չգտնես։ Բաղը ժամը 11:00-ին հրավիրում եք մեզ մոտ։ Դրսում կամ դահլիճներում հավաքներ անցկացնել հնարավոր չէր։ Աշխատանքից ազատելը կամ բիզնեսին խոչընդոտելը դարձել է սովորական։ Ինչի՞ կապացուցում եք բացատրություններ պետք է տաք։ Պատկերացնու եք ինչ է կատարվել։ Երբեք մինչև մարտի 1-ը կամ նախագահական այս ընտրությունները այդպիսի տոտալ հետապնդում այս երրորդ հանրապետության պատմության մեջ ես չեմ հիշում։ Այսինքն ճնշումը, որ կա ամեն ցանկացած ոլորտում կա։ Հայաստանում կա կազմակերպությունների մի խումբ, որոնք անկախ քննարկման թեմայից չեն կարող ստանան դահլիճներ։ Կամ գույություն ունեն որոշակի թեմաներ, որի շուրջը հնարավոր չէ մեր պայմաններում անցկացնել որևէ քննարկում։ Փետրվարյան ընտրություններին հաջորդած ժամանակահատվածում հյուրանոցների, բիզնես կենտրոնների, պետական ու մասնավոր կազմակերպությունների կողմից մերժվել են հավաքներ անցկացնելու հայտ ներկայացրած 12 կազմակերպություններ, որոնք ի դեպ պատրաստ էին վճարել այդ ծառայության դիմաց։ Եվ երբ որ իրանց հետ խոսում ենք, ասում են, դե գիտեք ինչ, մենք չեն, դե մեզ թույլ չեն տալիս։ Ես համոզված եմ, որ միակ սա լրիվ ինֆորմացիա չի, եւ դրա համար եմ ասում, որ սա ուղղակի մի փոքրիկ հայլու կտոր է, որը ցույց է տալի, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Ստուգումներ անցկացնելու լիազորություններ ունեցող բոլոր մարմինները, սկսած հարկային ծառայությունից մինչև բնապահպանական ու սանիտարական տեսչություններ, հետաքրքրվել են քաղբանտարկյալների, նրանց հարազատների, շարժման մասնակիցների գործնեության։ Սասունի մտերիմների հարազատների տնտեսական գործնեության վերաբերյալ տասնյակ միլիոնավոր դրամների ակտերա գրված գույք են հիմա բռնագրավում։ Հիմա հերացեք։ Առանձին եւ ծավալուն խոսակցության թեմա է բջնի հանքային ջրերի գործարանի պատմությունը։ Այն փակվեց եւ համվեց Աճուրթի նրա սեփականատիրոջ ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի քաղաքական կողմնորոշման պատճառով։ Գործարանի շուրջ 400 աշխատակիցներ զրկվեցին աշխատանքից։
Աշխատանք չունեմ եւ ոչ էլ չունեմ որ կունենամ, որտեւ այն մտնողն է, որ նույնիսկ վախենում են մեզ բարևելուց, որ մնաց մեզ որ աշխատանք տա։ Դրա համար նույնիսկ չեմ էլ փորձում, որտեւ գիտեմ, որ դա անհնար բան է։ Առանց որևէ լուրջ պատճառաբանության հարյուրավոր մարդիկ ազատվել են աշխատանքից, անդիմադիր շարժման մասնակից, քաղ բանտարկյալի հարազատ կամ մտերիմ լինելն ինքնին պատճառ էր։ Եթե Բարեղամյան ազգանունը որևէ տեղ աչքի ընկնում, նշանակում է իրենք տեղ չունեն, քանի որ բարեկամ եք, հնարավոր է դուք էլ քաղաքականությամբ եք զբաղվում, ցանկացած մանր պատճառներ ու կարող են գործից ազատել։ Այսպիսով փորձ էր արվում ապահովել լուր համաձայնության մթնոլորտ, բացառելով հասարակության և իշխանության երկխոսությունը, մի բան, որ իշխանությանը պետք էր ամրապնդվելու համար, իսկ հասարակությանը… Հասարակությունը չէր կարող նահանջել 2007 թվի սեպտեմբերից հետո գրաված դիրքերից։ Նպատակը, որ կոտրեն մեզ քաղբանդարգյալներից, մեր հարազատներից, Վարշավայի կողմից չհաջողվեց։ Ավելին, ես համոզված եմ, որ այդ ուղղությամբ իրենք տանուլ տվեցին, որտեղ եթե ինձ փակեցին, ինձ մեր ընտանիք ու հարազատները դարձան լուրջ քաղաքական ակտիվիստներ։ Հասարակությունը պատրաստ էր իհարկե ամեն ինչի, բայց բանտը իր եռանդով, բանտը իր քաջությամբ, իր հերոսությամբ, իր անկոտրությամբ եւ որ ամենակարևորն այդ պայծառությամբ շատ առաջ էր։ Շարժման տանող ուժը, թափ հաղորդողը եղել է ինքը քաղբանտարկյալը, ինքը բանտը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ընդունված բանաձևերում հստակ պահանջ կար ազատ արձակել ընտրություններից հետո ձերբակալված քաղաքացիներին։ Այս պահանջը կատարելու փոխարեն իշխանությունները փորձում էին ներման խնդրագրեր կորզել քաղբանտարկյալներից, հուսալով միաժամանակ լուծել դրսի և ներսի խնդիրները։ Երբ հանցանք կամ զանցանք չես գործել, զղջալու որևէ տրամադրվածություն չես ունենում։ Պահ նույնիսկ էր, որ լսեցի, զիզաղելի էր կարելի ասել, որտեղ արամին եթե ճանաչում են, արամին ճանաչողը հնարավոր չէր նման առաջարկանը, որտեղ ինքը մի ենպեսակ մարդ էր, մարդը, որ որևէ, ասենք, առաջարկության ինքը չէր գնա, քանի որ ունի սկզբունքներ, իսկ ինքը կյանքում երբեք իր սկզբունքներից չի շեղվել, ոչ մի անգամ։ Ու դա տեսակ վիրավորական էր նույնիսկ նման առաջարկը։ Ինքն է ինձ ուշ տալ, ինքն է ինձ ոգևորում, ինքն ասում, հա ինչ անենք, ոչ բան է չի եղել, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ ալնելու, այդքան հույս է, զարմանում եմ իր մեջ որտեղ է։ Մարտի 1-ից հետո ձերբակալված ընդդիմադիր գործիչներից որևէ մեկը ներման խնդրագիր չգրեց։ Շարժման շարքային մասնակիցներից խնդրագրով բանտից ազատվեցին 3-ը։ Այդ քայլին դիմելու պատճառը հիմնականում առողջական ծանր վիճակն էր։